ԱՄՆ-ի նախկին նախագահ Օբամայի օգնականը հերքել է Դոնալդ Թրամփի Կիրակի օրը տարածած Twitter-յան հաղորդագրությունների մեղադրանքներն առային, որ նախագահ Օբաման կարգադրել է գաղտնալսել Թրամփ Թաուերի հեռախոսազրույցները անցած նոյեմբերին կայացած ԱՄՆ-ի նախագահական ընտրությունների նախորեին։ Սենատի դատական հարցերով հանձնաժողովի անդամ հանրապետական սենատոր Լինզի Գրեհեմը չի հաստատել Թրամփի մեղադրանքները։ Հարավային Կարոլինան ներկայացնող սենատոր Գրեհեմը, ով երույթով հանդես էր գալիս նահանգի Կլեմսոն քաղաքում, նշեց սակայն, որ Watergate-ի սկանդալին հավասարազոր մեծ աղմուկ կբարձրանա, եթե պարզվի, որ այս մեղադրանքները հավաստի են։ Ես խիստ մտահոգված եմ նախկին նախագահի հասցեին գործող նախագահի հնչեցրած մեղադրանքներով։ Օբամայի անվտանգության հարցերով նախկին օգնական Բեն Ռոցը իր Twitter-յան հաղորդագրությունում պատասխանել է Թրամփին. «Ոչ մի նախագահ չի կարող նման հանձնարարական տալ», ավելացնելով, որ այս սահմանափակումները գործում են իշխան քաղաքացիների պաշտպանության իրպես մարդկանցից։ Թրամփը այս ենթադրյալ գաղտնիության ներխուժումը նմանեցնում է Watergate-ի աղմկահարույց քաղաքական սկանդալին, որը ի վերջո 1974 թվականին հանգեցրեց նախագահ Ռիչարդ Նիքսոնի հրաժարականին։ 1978 թվականին ընդունված արտաքին հետախուզության գաղտնի վերահսկողության որոշումը ՖԻՍԱՆ թույլատրում է օտարերկրաերկրների եւ նրանց գործակալների տեղեկատվության հավաքագրումն ու իրավական վերահսկողությունը։ Լրատվական երկու տարբեր աղբյուրների հղումով ԱՄՆ-ի հետաքննությունների դաշնային բյուրոն այս իրավական որոշման շնորհիվ ստացել էր դատարանի թույլտվությունը հետաքննելու Թրամփի կարոզարշավի եւ Ռուսաստանի հետ ունեցած հավանական կապերը։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։